Armflix հարթակում անակնկալները շարունակվում են։ Մեկնարկել են Լուսե հեռուստանախագծի նկարահանումները։ Հայտնի ու սիրված դերասանների մասնակցությամբ ֆիլմը հայրենասիրության մասին է, նաև արատավոր երևույթների դեմ պայքարի, ինչպես օրինակ հայրենիքի դավաճանություն, թրաֆիքինգ և այլն։ Մանրամասներ է հայտնել պրոդյուսեր Աշոտ Տեր-Մաթևոսյանը։ Սկսվում է հերթական հեռուստանախագիծը, հեռուստապրոյեկտը։ Մի հատ տեսեք, ինչ հետաքրքիր մարդիկ են, հետաքրքիր դեմքեր, մեկը մեկից սիրուն, մեկը մեկից սիրված։ Իհարկե մի քանիսն էլ այստեղ չեն դեռ, դեռ այստեղ չեն, բայց Արփեն, արի ստեղ մի հատ, այստեղ մեջտեղ արի, խնդրում եմ։ Արփեն, այստեղ, ահա։ Մեր պուճուրիկ հերոսուհին է։ Սկսում ենք նոր պրոյեկտ, ժողովուրդ ջան, որը կոչվում է Լուսե։ Մի քանի բառով ներկայացնեմ, ինքը իր մեջ պարունակում է հետևյալ թեմաները. պայքար հայրենիքի դավաճանների դեմ, պայքար անչափահասների շահագործման դեմ, որ մուրացկանության են մատնում այդ երեխեքին, ու կա լիքը սեր, լիքը սեր, լիքը հետաքրքիր իրադարձություններ, իրավիճակներ ու լիքը հետաքրքիր դերակատարներ, այսպես դերասաններ, Էլեն Սաֆարյան, Թամարա Գևորգյան, Սոֆիա Պողոսյան, ես հեչ, Արամը, պարոն Հակոբյանը, Մուրադը Նադիրյան ու էլի մի քանի հոգի այստեղ չեն երիտասարդներից։ Ու սկսում ենք այսօրվա արարողությունը։ Ռեժիսոր Արսեն Թովմասյան, ում խնդրում եմ մոտենալ ծանրաձողին, ուշադիր, պատրաստ, այս կողմ կանգնի, այ սենց տանք։ Ուշադիր, 1, 2, 3։